Հանորյա ճամփորդություն երկրի ողջ տարածքով ավարտին մեծ քննարկում։Սեպտեմբերի 4-ին, ժամը 14-ին, ուղիղ եթերում «Այո և ոչ» իրապատում նախագծի մասնակիցները կպատմեն ամենը։ «Այո և ոչ» մեծ քննարկում ճանապարհի ավարտին։ Բաց չթողնենք։ Դիտեք սեպտեմբերի 4-ին։ Այո և ոչ ռուստանախագծի հարավային ճակատի ներկայացուցիչները կհանդիպեն բնակիչների հետ դեկտեմբերի 1-ին ժամը 11-ին Եղվարդի հրապարակում։ Այնուհետև հանդիպումը կկայանա ժամը 13-ին Եղվարդի մշակույթի տանը։ Ժամը 16-ին նախագծի մասնակիցները կլինեն նոր հաճնի հրապարակում։ Այո և ոչ նախագծի 19-րդ օր, դեկտեմբերի 1-ը։ Այո և ոչ, մենք մեր երկրի հարավում ենք։ Բարի օր, Armnews եւ Amec Plus հեռուստաընկերությունների համատեղ «Այո եւ ոչ» հեռուստանախագծի այս արշավա խումբը, որը մեկնարկեց իր արշավը Մեղրի, Ծագարակի, Ծանցավ, Սյունիք, Վայոց ձորը, Արատի եւ Արմավիրի մարզերը, 2 օր առաջ ուղություն վերցրեց Երևանից հյուսիս, հյուսիս արևել, Կոտայքի մարզ։ Այսօր մենք հանգրվանել ենք եւ առաջին հանդիպում մեր Եղվարդ քաղաքում է։ Այստեղ մենք նախատեսել էինք հանդիպում Եղվարդի հրապարակներից մեկ, սակայն եղանակը ձմեռվա առաջին օրն է, ձմեռը մեզ դիմավորեց տեղումնաբեր եղանակով, այնպես որ րոպեներ առաջ ի վերջո որոշվեց այս հանդիպումը անցկացնել դահլիճում։ Եղվարդ այս բնակավայրը դեռ պատմական աղբյուրները հիշատակել են 6-րդ դարում, պատմական ճարտարապետական հուշարձաններից մեկը հայտնի 7-րդ դարին թվագրվող զորավոր եկեղեցին է։ Եղվարդ բառը, այս անվանումը, ծագումնաբանությունը երկու հիմնական վարկած ունի, ըստ մեկի Նոյան տապանից, երբ որ տեսան Արա լեռան ստորոտից նահանջող ջուրը, ասեցին «Եղև արդ», այսինքն ահա կատարվեց։ Ըստ երկրորդ վարկածի Եղվարդի կողքին, այս բնակավարի կողքին, Մենաստաններից մեկում, արդեն քանդված Մենաստանից մեկում պահվում էր Քրիստոսի Գեղարդը, այնպես որ այս բնակավարը կոչել էին Գեղարդ, այնուհետև վերանվանվեց Եղվարդ։ Այսպիսի երկու վարկածներ, թե որոնք են ավելի, որն է դրա այդ վարկածներից ավելի մոտիկ իրականությանը, իհարկե հենց Եղվարդսիք էլ կիմանան։ Այսօր մեր արշավախումբը այս քաղաքում է, հանդիպում ենք Եղվարդսների հետ, բավական շատ հարցեր արդեն 19 օրվա ընթացքում մեր արժավախումբը տարբեր բնակավարում արծացել է, քննարկել է առանցքային հարցերի, առանցքային թեմաների շուրջ քննարկումները բավական թեժ են եղել, բանավեճային ֆորմատ է տեղի ունեցել։ Այսօր էլ մենք վստահ ենք, որ չնայած 19 օր անցավ, կան նաև չբարձրաձայնված հարցեր, հուսով եմ, որ եղվարցիները այդ առումով ակտիվ կլինեն եւ այդպիսի հարցեր կուղեն մեր մասնակիցներին։ Բարի օր, հարգելի եղվարցիներ, ներկայացնեմ մեր մասնակիցներին, սկսեմ «Այո թևից»։ «Այո թևը» ներկայացնում է այսօր Արծվիկ Մինասյանը, նա ազգային ժողովի պատգամավոր է, ազգային ժողովի ֆինանսավարկային եւ բյուջետային մշտական հանձնաժողովի անդամ, ներկայացնում է Հոյդա խմբակցությունը։ «Այո թևը» ներկայացնում է նախկին արդարադատության նախարար, իսկ այժմ ազգային ժողովի աշխատակազմի ղեկավար, նաեւ սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովի անդամ Հրայր Թովմասյանը։ «Այո թևը» ներկայացնում է ևս մեկ խորհրդարանական, Կարինե Աճեմյանը, նա ազգային ժողովում մշակույթի, սպորտի, երիտասարդության, գիտության եւ կրթության մշտական հանձնաժողովի անդամ է, ՀԿ խմբակցություններից։ Եվ «Այո թևը» ներկայացնում է Արման Սաղաթելյանը, նա Հայաստանի PR ասոցիացիայի նախագահն է։ «Ոչ թևը» այսօր 3 մասնակից ունի այս հանդիպանը, ներկայացնում է «Ոչ թևը» նախկին վարչապետ, իսկ այժմ խորհրդարանի պատգամավոր, խորհրդարանի 2 հանձնաժողովների անդամ, մշտական հանձնաժողովների մասին է խոսքը, ֆինանսավարկային եւ բյուջետային, նաեւ տնտեսական հանձնաժողովների մասին եմ ասում, Հրանտ Բագրատյան։ «Ոչ թևը» ներկայացնում է նաև հասարակական կարծիքի ուսումնասիրող կենտրոնի ղեկավար, քաղաքագետ Թամարա Գևորգյանը։ «Ոչ թևը» ներկայացնում է Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր, քաղաքական գործիչ Ազատ Աշակյանը։ Ներկայացրեցի մեր մասնակիցներին, անցնեմ հարցերի, երևի թե ես վստահ եմ, որ
մեր մասնակիցները դեմ չեն լինի, որ սկսենք հենց հարցից, եղվարցիները ես քիչ առաջ տեղի կացա, որ հարցեր ունեն պատրաստած, գուցե հենց ձեզանից ներկայացեք եւ ձեր հարցը ուղեք։ Այնպիսի հարցեր, որը մինչ այժմ ճիշտ է արդեն անդրադարձել եք մեկ անգամ, բայց եւս մեկ անգամ որ հնչեցնեք եւ մեր մասնակիցները դրան անդրադառնան, տեղին կլինի։ Սիրով Mikrofon talis ek, tesis lısım var. Sos asayla bu vaz edelim. Çe, daliçi hamar, öyle. Çem hanım, ez tez şu cagay çünün jamanak, ez pisi hars barsas verat, ez tez çuvacı çem lısım. Hala petüçan, zaman adı çünün tüm vez. Bırtın genel, zel yansav. Yep anca uji meş metnelü. Չեսենց մի հատ հարցը պատասխան էլի միանգամից պարոն Մինասյան համանդրության հանձնային ուժի մեջ է եթե մտնում ուժի մեջ նախատեսված են մի քանի սեման առաջին է դերը համանդրության այն դրույթները որոնք վերաբերում են համանդրական կարգի հիմունքներին այլ կերպ ասած պետության հենասյուններին մարդու իրավունքների բաժիններին ուժի մեջ են մտնում հրապարակումից հետո անմիջապես հետո այսինքն եթե դեկտեմբերի 6-ին ԱՅՈ-ն անցնում է եւ հրապարակվում է արդեն ընդունված տեքստը, հանրակրի եւ անցած տեքստը, հաջորդ օրից սկսած ուժի մեջ է մտնում այս բաժինները՝ մարդու իրավունքների գլուխը, երկրորդ եւ երրորդ համանդրական կարգի հիմունքներ բաժինը, 10-րդ այս հատվածը, ազգային ժողովին վերաբերող բաժինը ուժի մեջ է մտնում 17 թվականի ընտրություններից հետո, խորհրդարանական ընտրություններից հետո, նախագահին վերաբերող դրույթները ուժի մեջ են մտնում 18 թվականի նոր նախագահի ընտրությունից հետո։ Ընդ որում այստեղ նշություն կա, այսինքն հենի լիազորությունը դադարեց, գործող նախագահի լիազորությունները ավարտից հետո, երբ նոր նախագահի լիազորություններն է սկսվում, այդ պահից նաև նախագահի այն լիազորությունները, որոնք այս նոր համանդրական հաղորդումներով խորհրդարանի ամսի ուրեմն 17 թվականի մայիսից ընտրված խորհրդարանի իրականացնում է իր այս համանդրությամբ այն լիազորությունները, որոնք չեն վերաբերում նախագահի լիազորություններին, մինչև 18 թվականի գործող նախագահի լիազորությունների ավարտ, օրինակ կառավարության կազմավորումը, հա, կառավարությունը կազմավորվելու է դեռևս գործող համանդրական նորմերով, այսինքն նախագահն է հաշվի առնելով պարլամենտում ուժերի հարաբերակցությունը, ձևավորում կառավարություն, նշանակում վարչապետ։ Արդեն 18 թվականին, երբ նոր նախագահի լիազորության ժամկետն է սկսվում, այդ ժամանակվանից այդ պահին գործող կառավարությունը հրաժարական է տալիս եւ ընտրվում է արդեն կառավարություն ազգային ժողովի կողմից։ Այլ կերպ ասած, ազգային ժողովից միջև նախագահ ժամկետը 11-ից 12 ամսվա կտրվածք, միջև 1 տարի ժամկետ։ Եվ սա արվել է հենց այն նպատակով, որպեսզի անցումը նախ լինի հստակ, կանոնակարգված, ոչ թե ցնցումային, որտեղ հարցադրումնան մեջ ու նաև այլ տեղերում այդ հարցն էր տալու, քանի որ այդքան լավ է, ինչու՞ միանգամից չի գործում։ Օրինակ, հա, ոչ ասողների մի հատված ասում է, դե թող ազգային ժողովը լուծարվի եւ նախագահը հրաժարական տա, քանի որ լավ համանդրական փոփոխություններ են, նոր ընտրություններ լինեն։ Այստեղ մենք ունենք թե իրավական սահմանափակում եւ թե նաեւ կազմակերպական առումով, անցումների անցման առումով, պետականության հենասյուների առումով լուրջ խնդիր։ Առաջին սահմանափակումը հետեւյալն է, որ հանրաքվեի մասին օրենքով արգելվում է հանրաքվեի դրված ակտով նախատեսել գործող նախագահի եւ ազգային ժողովի լիազորությունների կրճատում, ժամկետի կրճատում կամ ավելացում։ Սա գործող հանրաքվեի մասին օրենքն է, որում այդ օրենքը ընդունվել է շատ ավելի վաղուց։ Երկրորդը, եթե միանգամից ամբողջությամբ անցում կատարվեց հենց այս պահից, մենք կունենայինք պետական կառավարման արգելակ, որովհետև նախ պետք է ընդունվի ընտրական օրենսգիրքը հանրաքվեով ընդունված այս համանդրությանը համապատասխան, պետք է կազմավորվի կենտրոնական ընտրական հանձնաժողովը, պետք է ընդունվեն մի շարք այլ օրենքներ եւ 17 թվականին հաջորդ ընտրություններին ընդառաջ, որպեսզի ամբողջ ընտրական համակարգը պատրաստ լինի որակապես նոր
համակարգ է առաջարկում այս փոփոխություններով։ Ընտրական նոր հանձնաժողով է ձևավորվելու։ Այդ ընտրական հանձնաժողովը ստեղծվելու է պարլամենտի կողմից 3/5-րդի կողմ քվեարկությամբ։ Ազատ ընտրությունների ամբողջ երաշխավորն ու պատասխանատուն դառնալու է կենտրոնական ընտրական հանձնաժողովը, փոխվելու է ընտրական կարգը, համամասնական ընտրակարգը լինելու եւ այլն եւ այլն։ Եթե մենք միանգամից անցում կատարենք, մենք պարզապես կարգելենք արգելափակոց դնեինք այս ամբողջ սխեմայի արդյունավետ աշխատանքի համար։ Շնորհակալ եմ, հարցից հարց առաջացավ էլի։ Պարոն Մինասյան, ես ցենց հասկացա ձեր պատասխանից, որ նախագահան մինչև իր այդ գործառույթի վերջը, իր այդ պաշտոնական գործի նախագահի մասին է, ինքը լի իրավունքների մեջ է։ Այո։ Չէ՞։ Այո։ Ինքը իրավունք ունի գալիք 17 թվի նախաբան ազգային ժողովի ընտրություններին մասնակցել։ Մոսոր մասնակցել են ինչ-որ։ Ինքը վերջ-վերջո քաղաքական ուժի ղեկավար, հանրապետության ղեկավար։ Այսինքն ինքը իրավունք ունի միջամտել այս գալիք ազգային ժողովի ընտրություններին։ Կոնկրետ Քարոզ Արշավի, չեմ անում, ինքը հերոստատեսությամբ հանդես գա, ռեկլամա է հերոստատեսության, այսպես ասեմ։ Գործող ընտրական օրենսդրությունը 2 րոպե։ Գործող ընտրական օրենսդրությունը ստակ սահմանում է այն սահմանափակումները, որոնք տարածվում են պետական նաև բարձրագույն պաշտոններ զբաղեցող անձանց համավրա, նախընտրական քարոշություն կատարելիս, եւ այս պարագայում սահմանափակումը, որ արգելվում է ոչ միայն հանրապետության նախագահին, այլ մնացած բոլոր պաշտոնատար անձանց, որոնք կարող են ընդգրկված լինել եւ ցուցակներում որպես տեխնատու առաջադրված լինել եւ չլինել, թե նրանց նախընտրական քարոշության համար ինչպեսի սահմանափակում ներկան։ Հիմնականում այդ համանախապակումների էությունը կանմնանում, որ իր պաշտոնական դիրքը չի կարող չարաշահվել, այսինքն սրանով է պայմանավորված մնացած, այսինքն եւ պետական ռեսուրսները չի կարող օգտագործել, բայց սա եւ նախագահի համար է եւ նույնիսկ որևէ նախարարության վարչության պետի համար է։ Նախագահ գործող նախագահ նաեւ 2012 թվականին է գլխավորել հանրապետական կուսակցության տեխնատուների ցուցակը, այս որ 17-ին, եթե հարցնում ենք արգելքի հետ կապված, գործող ընտրական օրենսգիրքը նման արգելք չի նախատեսում, բայց պետք է ուշադրություն դարձնենք, որ մինչև 2016 թվականի հունիսի 1-ը այս նախագիծ ընդունվելու դեպքում պարտավորեցնում է ազգային ժողովին, որպեսզի ընդունվի նոր ընտրական օրենսգիրք եւ դա համապատասխանեցվի այս նախագծին։ Եւ դրանից հետո էլ, եթե չեմ սխալվում, 4 ամսյա ժամկետ է նախատեսված, որպեսզի այս համանուն այս նախագծով նաեւ ձևավորվեն ընտրական կենտրոնական ընտրական հանձնաժողովը, որտեւ մեխանիզմները իականորեն տարբեր են։ Չի արդեն նախագահ, որ գործող ընտրական օրենսգիրքը չի արդեն։ Հա, դե մենք գործող ենք քարոշն։ Այսինքն 17-ի նախաշեն դրացում էլ դատելով այն ընտրական համակարգից, որ առաջարկվում է, ես գրեթե, քանի որ ես հանրապետական չեմ, հակառակը դաշնակցություն եմ, եւ ես ընդդիմություն եմ, եւ միշտ եմ լինել դաշնակցություն, առաջամի խնդիր չկա։ Ես գրեթե բացառում եմ, որ հանրապետության նախագահը առաջադրվի պատգամավորության թեկնածու։ Առաջադրվի ինքնթամեն աջակցի այդ կուսակցության աջակցի գալիք ազգային ժողովի ընտրությունների։ Հա, այսինքն խոսքը քարոշության մասին է։ Քարոշության մասին, հա, դա էլ պատասխանես, բանտում։ Լավ, շնորհակալություն։ Արդեն չկա, ինքնավարտելու կարա։ Շնորհակալ եմ ձեզ։ Ազգային ժողով ձևավորի, ոնց որ միջև միջ ձևավորել է։ Շնորհակալ ենք ձեզ։ Մեր ֆորմատը ենթադրում է, որ երկու կողմերն էլ տվյալ բարձրաձայնված հարցի շուրջ պետք է իրենց դիտարկումներ, իրենց փաստարկները բերեն, իրենց կարծիքը հայտնեն։ Ոչ թևն է։ Ուրեմն դուք լավ հարց եք տալիս, Հրանտ Բագրատյան։ Եվ այդ հարցը ես ամբողջ պատմության հայտարարություններից մեկն եմ։ Ինձ չեք կանդրադարձել համանացանը, կանդրադառնանք, կքննարկենք։ Բայց համանացության բաղկացիչ մասերից մեկն էլ այդ անցումային դրույթներն են, որ գործող նախագահն եւ հանրապետական կուսակցությունը չեն ունեցել համանացում փոխելու ծրագրային կետ, երբ որ 2 տարի առաջ ընտրվել են։ Հիմա փոխում են համանացումը։ Փոխումը շատ հետաքրքիր ձևի։ Գալիս են ձեզ ասում են վատ ենք աշխատել, վատա չի ստացվում այս համակարգը, հետանք։ Եվ փոխում են այս համակարգը, ըստ որում համակարգը փոխվում են, համակարգը մտնում է աստիճանաբար, ոնց որ արագ համակարգը դրեցին գործի մեջ, կարող են այդքան արագ էլ փոխեին, այն հաշվով, որ 2017-ի առաջիկա պարլամենտական ընտրությունները անցնեին առանց գործող նախագահի հովանավորության, դրանք իհարկե կանցնեն նրա հովանավորությամբ, նա կլինի այդ ընտրությունների քավորը եւ կանի ինչ ուզում է։ Ավելին, այս համանցամ նախատեսված են մի շարք օրգանական հետ օրենքների ընդունում, որոնցից մի մասը 3/5-րդ, այսօր իրանք արդեն այդ 3/5-րդը այսօրվա պարլամենտում ունեն, այդվում ընտրական օրենսգիրքը։
Այսինքն հաշվի առնելով նաև այն, որ այս սահմանությունը այն մասին է, թե ինչպես մի կուսակցությանը ըստ էության հավերժոր են տալ իշխանությունը մեծամասնության թեզը, այս նաև սահմանությունը այն մասին, թե ինչպես կարգավոր ենք ընդդիմությանը, ում նշանակենք, ում չնշանակենք ընդդիմություն, հաշվի առնելով այս բոլորը, ապա պետք է ասել, որ իհարկե, ինչպես եւ նախորդ երկու անգամ Սերժ Սարգսյանը հանգիստ կարող է գործող օրենսդրության սահմաններում գնալ քարոշչության, գործող օրենսգիրքը նման հնարավորություն ընձեռում է, որոշում կայացնել ով ինչքան գրավի, դրանից հետո 18 թվականից հետո գնալ դառնալ կուսակցապետ, հանրապետական կուսակցության եւ նույնիսկ որոշումն է կայացել եւ ավելի վատ չունենալով պատասխանատվություն դիտխոս եւ ավելի վատ քան թե հիմա։ Այդ ամենը միայն թե 18 թվականից հետո կոչվելու է իբր թե պարլամենտական հանրապետություն, իբր թե պարլամենտական հանրապետություն իր բոլոր հետևանքներով։ Մեր հակակարոշության կետերից մեկն էլ նաև այն էր, որ եթե մի բան եք փոխում, փոխեք, դուք փոխում եք տակը ինչ-որ բան, փոխում եք մեջտեղը, վերևը չեք փոխում, մինչև այդ վերևը ձեզ կօգնի ամբողջությամբ իրականացնելու, իրագործելու այն հակադեմոկրատական թեզերը, որ կան այս սահմանադրությունում, որտեղ այստեղ չկան ուղղակի հավասար ընտրություններ, այստեղ վերացված են համապետական ընտրությունները, գյուղապետների ընտրությունները, այդ ցիկլը իրանք կանեն գործող նախագահի իրավազորության պայմաններում, կանեն իրենց ճաշակով, իրենց համով, եւ մենք 17 թվականից հետո կկանգնենք փաստի առաջ։ Եթե ուզում եք ավելացնել, ես ժամանակ ունեմ, հա։ Ժամանակ, ժամանակ։ Իմ ընկերները թող ավելացնեն։ Գարցիկ Մինասյան, ես թեվայի շուրջ տաղություն չունեք, հեչ որպես դաշնակցակալ, էլի, ոստեղ նախագան կարող է միջամտել և մինչև այսօր որ միջամտել է, դուք բազմիցս այդ հարցով ես ձեզ լսել եմ ձեր ելույթները, կա մտավախություն։ Ես անդրադառնում եմ, էլի, նախ ես կընտրեմ որպեսի ոչ թևին, պարոն Բագրատյանին, որպեսի ացակաները չօգտագործի բնութագրելով խայտառակ փաստաթուղթ, իբր թե պարլամենտական կամ վերանում են համայնքապետերի ընտրությունները, գյուղապետերի, այդպիսի բան չկա, բացարձակ չկա, եւ տեքստը ձեր ձեռքում է, դու կարող ես շատ հանգիստ կարդալ։ Հիմա կարող ես չընտրել։ Չկա այդպիսի բան։ Չի նշանակում, չկա այդպիսի բան, կարող ես ընտրել, կարող ես չընտրել։ Գրված է համայնքի, ես բացում եմ կոնկրետ հոդվածը եւ այդ կոնկրետ հոդվածով կարդում եմ, հա։ Ուրեմն տեղական ինքնակառավարման մարմինները, մարմիններն են հոդված 181, համայնքի ավականի եւ համայնքի ղեկավարը, որոնք ընտրվում են 5 տարի ժամկետով։ Ընտրական օրենսգրքով կարող է սահմանվել, համայնքի ղեկավարի ուղղակի կամ անուղղակի ընտրություն, այդպիսի ընտրության օրինակ է Երևանի ընտրությունները։ Երբ որ ընտրվում է ավականին, Երևանի քաղաքապետ իր ընտրելու իրավունք չունի, անուղղակին դա է։ Իհարկե, ավականի ունեն ընտրելու իրավունք։ Ես խոսում եմ կոնկրետ անձի մասին, այդ աթորի մասին, մենք գյուղապետ, քաղաքապետ ընտրելու ենք, թե չէ։ Դուք ընտրելու եք։ Չենք ընտրել։ Երևանում ընտրում եք։ Չէ, բայց ես ուզում եմ ստեղ ընտրեմ։ Ուզում ես ընտրել։ Այո։ Այդ ժամանակ ընտրական օրենսգրքը կսահմանի, ընտրական օրենսգրքով, եթե ոչ մի բան չի փոխվելու ընտրական օրենսգրքում, իսկ այն կարող է փոխվել միայն 3/5-րդով, բոլոր համայնքներում շարունակելու են ընտրել։ Եթե 3/5-րդով կփոխվի, հիմնականում դրանք կլինեն մեծ համայնքների համար, որտեվ այդ դեպքում նաև այդտեղ ավագանու ընտրությունը պետք է փոխվի եւ դառնա համամասնական ընտրակարգով, իսկ 5-10 հոգու պարագայում համամասնության սկզբունքը դժվար է կամ անհնարին է կիրառել, դրանք առաջին փուլում կկիրառվեն, ասենք 50-60 հազար բնակիչ ունեցող քաղաքներում, հետագայում երբ որ կլինեն համայնքների խոշորացում, չեն լինի եւ այլն։ Գերմանիայի համայնքների կեսը, բայց այդ իրավունքից ինչի համար եք զրկել, նպատակը ո՞րն է։ Բայց երկված չի, նախատեսված է հնարավորություն, ի՞նչ իրավունքի զրկման մասն է խոսքը։ Օրինակ, տեսեք, թե հարցը ուղղվածը կոնկրետ մեզ, պարոն Բագրատյան, ուղղվածը երկուսին։ Ոչ, ուղղվածը կոնկրետ։ Պարոն Բագրատյան, հնարավորություն կունենաք պատասխանել։ Պարոն Բագրատյան, հիմա հարցը մեզ ուղղում։ Անտարբերս օրինակ ասացի հարգելի մասնակիցներ, երկու կողմն էլ հնարավոր հավասար պայմանները մենք ապահովում ենք, դուք կունենաք ժամանակ, պարոն Բագրատյան, արձագանքելու։ Մտահոգության մասին, տեսեք, ես խնդրում եմ ուշադիր, մենք անցում ենք կատարում պարլամենտական կառավարման ձևին, սա ոչ թե իբր թե պարլամենտական ձևը, ինչպես ասում են ոչ ներկայացուցիչներ, սա պարլամենտական, մաքուր պարլամենտական ձև է, պարլամենտականի նախագահական եւ կիսանախագահական տարբերությունը ընդամենը մեկ հարցում է. Ո՞վ է ձևավորում
գործադիր իշխանությունը նախագահականի ժամանակ ձևավորում է նախագահ ամբողջությամբ, կիսանախագահականի ժամանակ նախագահը հաշվի առնելով պարլամենտում ուժերի հարաբերակցությունը, ինչպես այսօր է Հայաստանի Հանրապետության մեջ, եւ պարլամենտականի ժամանակ ամբողջությամբ պարլամենտը 2018 թվականից երբ լիարժեքորեն գործողության մեջ է մտնելու այս ընտրական այս համանդրությունը, ամբողջությամբ գործադիր իշխանության ձևավորման լիազորությունը պարլամենտի վրա է։ Մտահոգությունը այն հարցում, որ արդյոք նախագահը չի միջամտի գործող համանդրության, որի նախագահին վերաբերող լիազորություններին վերաբերող դրույթները մինչև 2018 թվականի մայիսը լինելու են, նախագահը պատասխանատու է բնակ համանդրության ապահովման հարցում, եւ ինքը պետք է դիրքորոշում է իր դերակատարությունը իրականացնի իօկուտ համանդրությամբ նախատեսված ազատ ընտրությունների երաշխավորման։ Եվ ես 5-րդ րոպեն սպառում եմ։ Ես չեմ կարծում, որ նախագահը կմիջամտի իօկուտ այս կամ այն քաղաքական ուժի կամ կուսակցության։ Եթե որպես հանրապետական հանդես կգա, դա իր դիրքորոշումն է, բայց իր լծակները չի օգտագործի։ Ես համոզված եմ այն բանում, որ այս փոփոխությունները վերջնականապես Արմինասյան օրենքով ամրագրված է։ Հնարավորություն եք տալիս օրենքում ամրագրված է, ասես ես համոզված չեմ։ Ես համոզված եմ ընդհանրապես ցույց տվե, որ ես չեմ կարող վստահեմ այդ մարդուն։ Այդ կուսակցության չեմ վստահում։ Դուք ասում եք ես համոզված եմ։ Ես համոզված եմ, որ դուք թեվում ես օտի նստածել եք այս թեվում լավ եք արել ես օրը տեղեկա մեկ րոպե ասեմ որպես ես համոզված եմ համանդրուտեղ պետք է ոչ դուք եթե դաշնակցությունը ճանաչեք իմանաք որ 91 թվականից 90 թվականից դաշնակցությունը առաջ է քաշել պարլամենտական կառավարման ձևը եւ մեր 25 տարվա պատմությունը ցույց է տվել որ ձեր համոզմունքը նախագահական պարլամենտականի երկու կողմով ուրեմն դուք ես կողմ եմ բայց ես որակի սա պարլամենտ, այս էս պարլամենտ եք ունենալ։ Որակը փոխվելու է։ Բոլոր ընտրական օրենսգիրքը դրա մասին է խոսում։ Նախագահի լիազորությունները վերցրեք, ձեռից նոր նախ բանանեք, պարլամենտական ընտրություն։ Բայց 17 թվականին դա չէ։ 17-ին ինքը միջամտում է։ Ձեր հարցադրումը ոչ չէ։ Դա պետականության նկատմամբ անպատասխանատու վերաբերմունք է, կներեք։ Ինչ որ նոր քիչ առաջ նաև պարոն Բագրատյանն ասում է, ասում է, թող միանգամից դնեին։ Լավ, վարչապետ եղել պարոն Բագրատյանը շատ լավ գիտի, որ եթե ամբողջ մի համակարգ ես դնում, մի անգամից դնելու արդյունքում բավականին լուրջ խնդիրներ կառաջանա պետական համակարգի մեջ։ Եթե չունես դու ընտրական օրենսգիրք, եթե դու չունես կազմակերպված նորմալ ազատ ընտրություններով ձևավորված պարլամենտ, դու ո՞նց կարող ես այդ ամբենի չունենալ։ Արմինասյան, մեկ րոպե սպասեք, մեկ րոպե։ Ես եւս մեկ անգամ հիշեցնում եմ մեր նախագծի, մեր հերոստանախագծի ֆորմատը։ Մեր հերոստանախագծի ֆորմատն եմ ձեզ հիշեցնում։ Մենք նախատեսում ենք ոչ թե երկխոսություն այստեղ անդադար, այլ երկու կողմերի կարծիքների հավասար արտահայտման ժամանակահատված։ Այնպես որ ձեր հարցերը, կարող եք հաջորդ հարցը մտապահել, քիչ հետո կուղեք։ Խնդրեմ, ոչ թե։ Նախ ես ուզում եմ ասել, եկեք դիտողություն չանենք, խայտառակ բաղը վիրավորում չի, իբր թե վիրավորում չի, հանգիստ ես պայեք։ Իգորդը քիչ առաջ ասեց անպատասխանատու, ես անպատասխանատու բան չեմ ասում։ Ես ձեզ չեմ վերադարձում այդ հարցը։ Չափ, եկեք մեր չափն իմանանք ինչ ենք ասում։ Եթե ես համարում եմ վատը, խայտառակ ասում եմ վատը։ Ինչ է խայտառակ, պարոն Բագրատյան, այդ բառը որ ասում եք, դուք ես չեմ ընդհատել երբեք։ Մենք միշտ ձեզ չենք ընդհատում, դուք մեկ 19 օրը եթերում ես խանգարում խոսում եք։ Հիմա իրոք երկրորդ ասում եք անպատասխանատու, պարոն Բագրատյան եղել է պետության մեջ, անպատասխանատու չի։ Պարոն Բագրատյանն ասել է մի քանի անգամ, դժբախտաբար դուք չեք մասնակցել 18 օրը, որ այն կներ, եթե անգամ այս համատություն անցնում էր, ապա պարլամենտական ընտրությունները պետք է անցնեին առանց նախագահի։ Այսինքն երբ որ նախագահան հրաժարական էր տալիս, որովհետև ինքը ճնշելու է պարլամենտական ընտրությունը ելքի վրա, ավելի Բագրատյանը առիթ ա եղել մի քանի անգամ Վայքում, Գորիսում ասել է, ասել է այն կերներ, դուք ասում եք սրանից հետո լավ ընտրական օրենսգիրք կընտրի, այսի լավ չի, ընտրական օրենսգիրք կընտրենք, բայց դուք այսօր արդեն 3-5-րդ ունեք, դուք պարոն Մինասյան, իբր թե ընդդիմությունը դուք իրականում այսօր հանրապետական եք բոլոր հարցերում, դա պարզապես մաներ է քաղաքական, որ անդադար ասել մենք տեսեք, բայց ընդդիմություն ենք, որովհետև թուղթ են գրել, որ իբր ընդդիմություն եք, հասկանում եք, սա կա։ Եվ այդ ընդրական օրենսգրքեր անցնելու են։ Դուք եք անցնում։ Ընդրական օրենսգրքեր մի րոպե։ Բայց դուք գիտեք, չէ՞։ Դուք գիտեք, չէ՞, որ այսօր 3-5-րդ ունի մեծամասնությունը։ Այսօր այս բանը ընդունելուց հետո ընտրվելու այն ընդրական օրենսգրքը ինչ ուզում է։ Ո՞վ ասես։ Միշտ
Ոնց ո՞վ ասաց ձեզ որտեղ չլինում։ Դուք որտեղ եք ես։ Վստահ եմ իմ ուժերի վրա։ Սպասեք։ Որպես դաշնակ եւ ասում եմ ես չեմ կարող քվյարկել ցանկացած։ Դուք ինչ իրավունք ասելու որ դուք կարծում եք նախագահն այդպես չի վարվի։ Նախագահը ես իմ ես իմ ներքին համոզումն եմ ասում ասած ձեր կարծիքով հարց ուղղված էր ինձ։ Ոչ թե ձեզ։ Բարմինացա արձագանքելու հնարավորություն ունենալ։ Հիմա արձագանքը հիմա պատասխանատու կտա։ Ինչ ռեակցիա։ Ինչ վերաբերում է։ Ինչ վ այո, իսկապես լուրջ խնդրեմ կա համանցնում, որտեղ պարլամենտական հանրապետություն չի ներկայացված։ Ներկայացված է մեկ հիմնական համապետական ընտրություն, որտեղ խախտված է ուղղակի հավասար համընդհանուր գաղտնի սկզբունքը, որտեղ կա երկրորդ փուլ, որին ոչ բոլորը կարող են մասնակցել։ Կա կայուն մեծամասնության մասին թեզ 89-րդ հոդվածը։ Հիմա ինչ վերաբերում է տեղական համայնքներին եւ բաներին համապետականի խոսքը տանք Ազատ Արշակյանին, այդ մասով էլ թողինք դասի։ Ժողովուրդ, Իտալիայում պարլամենտական չի, որ երկրորդ փուլը նախատեսված, Սան Մարինոն պարլամենտական չի։ Իրոպե, դες ասես Սան Մարինո, հետո չասեն չեք, Սան Մարինոյի դες բան չկա, պարոն Մինասյան։ Մի անգամ ասել եք հրաժարվել։ Երկրորդ փուլ։ Մի անգամ, այո, Սան Մարինոյի, ընդհանրապես երկրորդ փուլը, երկրորդ փուլը։ Լսեք, Սան Մարինոյի համանդրական դատարանի նախագահը դա կերպով։ Զուտ չի դες սուս։ Սան Մարինոյում չկա կառավարություն, երկու կապիտան ռեգենտ, այդ երկիրը ղեկավարում են 1700 տարի։ Այդ երկիրը 60 քառակուսի կիլոմետր է։ Իրեք ընտանիք։ Սան Մարինոյը ստարի համարվել է Իտալիայում է, չէ՞, պարոն Բակ։ Դե Սան Մարինոյի համար ներողություն խնդրի Իտալիայում։ Բայց ինչի՞ պետք է ներողություն խնդրեք, երբ ռաբացուցելու են քեզ։ Պետք է ներողություն խնդրեք, որ հիմա ասում եք նա որ այդպես չի։ Շարունակ, ավելի լավ է չշարունակում են։ Այդպես չի։ Պարոնակ, ներողություն արձագանքի։ Ոսեն դասը։ Ինչ ասեմ, երբ որ առաջ Սան Մարինոյի Իտալիական համանական դատարանի նախագահը դեք կանդիպել, այդ մարդն է ասում է, դուք ավելի լավ գիտեք, չէ՞։ Սան Մարինոյի կառավարություն չկա, երկու կապիտան ռեգենտն է դեմ ասում, հասկացի։ Երկրորդ փուլի ընտրության մասին։ Ինչ ընտրություն, դա կառավարություն չկա։ Լավ, լավ։ Պարոնակ, պարոնակ։ 60 պրեստավիցներ կան, պարոնակ չէ, 60։ 65։ Թող 65-ը լի, 5-ը ավել ցել են 200-ում։ Լավ, պարոնակ, պարոնակ։ Սան Մարինոյին վերադառնում ենք մեր հարցին։ Իտալիայի օրինակը բերեցիս։ Իտալիայի օրինակը բերեցիս։ Իտալիայում 11 հատեսակ հրապարակ։ Հիմա ես եմ դիմում իրան, պարոն Բագրատյան, եթե Իտալիայի մեղա հրապարակային ներողություն։ Պարոնայք։ Պարոն Մինասյան։ Վարդան Պետրոսյանը Պարլամենտում էսա ներկայացնելուց ասես, որ Մարիո Ռենցի օրինակով Իտալիայում հնարավոր է մյուս տարվա մայիսից։ Վարդան Պետրոսյանի խոսքերը ազգային ժողովում։ Ինչ Արոն Բագրատյան, Իտալիայում գործում է ընտրական օրենսգիրքը, որտեղ նախատեսված է երկրորդ փուլ, ընդ որում Իտալիայում ոչ թե մեր նման, այսպես հա, կոալիցիայի հնարավորություն են ձեռում, այլ այն քաղաքական ուժը, որը 40% չի ստացել, 40% եւ ավելի, անպայման այդ ընտրությունները երկրորդ փուլ է գնում։ Եվ մեկ կուսակցություն, եթե ստացել է 40% եւ ավելին, նրան միանգամից շնորհում է 54%։ Մենք շատ ավելի մի քանի պարոն ներողություն։ Այստեղ բերվում են իտալական բանը, որը համեմատելի չի մեր հետ, մի րոպե։ Մենք կարող ենք խոսենք Իտալիայի մասին, էլ այդ մասին, բայց այդ հարցը առանձնացրեք։ Բայց պատանի ներողություն խնդրեք, որ Իտալիայում կար երկրորդ փուլ։ Դուք եք ձեր նույն տակտիկան եմ հիմա գիտեմ։ Ես երբեք չեմ ասի Իտալիայում չկա, Սան Մարինոն նոր ասեցի, կամի Իտալիայում էլ չկա։ Դուք հիմա անդադար կռիվեք սարկում։ Հագիս կգանք այդ քեզ, մենք Պակիստանի աշխարհում չկա։ Լավ, լավ, պարոնա։ Սան անգամ նոր գերեզիկ աշխարհում չկա։ Եթե Իտալիան աշխարհի մեջ է, ուրեմն դա մարդիկ իրենց գործուն գնան։ Եկել եք։ Լավ, պարոնա։ Մոդերատորին հարցալու չեք թողնում։ Հարցալու պատասխանը չարցական կազմի ես քեզ արձանագրում եմ ձեզ, բայց դուք ասում եք իբրեմ դիմություն եք, բայց դուք ինձ դուք այսպես չի կարող միացնել։ Այդ ժողովի մեջ կասես դուք դիմություն եք իշխանություն է։ Այդ ընդդիմությունը իշխանություն է։ Ընդդիմությունը իշխանությունը, որը որոշում է, հա։ Քայլերով, քայլերով ձեզ ով ազողի ժողովը։ Ժողովը, ասեմ դուրս արեք ժողովի մեջ։ Ընդդիմությունում է որոշում։ Նա դուրս ինչո՞։ Ընդդիմությունով է Հայաստանում ընդդիմություն է։ Բայց դիք նա պահով ի՞նչ կա։ Բայց ի՞նչ կա։ Դուք եք բազմիցս արդա այդ է, որ ընդդիմությունը չկա նստի։ Այդ դեպքում եթե չկա, բազմիցս գյուղապետը։ Ինչո՞ս բաժի գյուղապետ ընտրես։ Ինչ եմ անում։ Ասում եմ, ես ուզում եմ գյուղապետ ընտրել, եթե ընդդիմություն չկա, ի՞նչ ես ընտրում։ Բարմինասյան, մի վարկան մի արձագանք։ Չի կարելի երկար անպատասխանատու վերաբերվել ինչ հետաքրքրության։ Ինչ ասինք է։ Պարոնայք, ի՞նչ կապ ունի ձեր ընդդիմությունների մասին օրենքի հետ։ Ուղիղ կապ ունի, ուղիղ կապ ունի։ Նորմալ է։ Այն չնայած օպերատորին խնդրում եմ եւս մեկ անգամ ձեզ, պարոն, խնդրում եմ ներկայացեք ձեր ազգանունը։ Այդպես։
Ա հայկաս, հարգելի հայկաս, խնդրում եմ մեր ֆորմատը եւս մեկ անգամ ձեր համար եմ ես կրկնում։ Մեր ֆորմատը նախատեսում է բանավեճ, բայց ոչ թե այսպես անդադար վիճաբանություն։ Ինչ եք ասում։ Խնդրում եմ։ Խնդրում եմ։ Ա շատ որը նրանց չի ասում։ Խնդրում եմ հարց հնչյունային օպերատորին ես նախ խնդրում օպերատորին խնդրում եմ։ Բարմինասյան ցանկան չնի։ Բարմինասյան։ Հերս մնաց։ Բարմինասյան։ Անանց ձեր հարցերը քննարկենք։ Մեկ րոպե, պարոն Սաղաթելյան, պարոն Այք։ Պարոն Այք քննարկենք։ Խնդրում եմ։ Մեկ ենք քննարկում։ Խնդրում եմ։ Անցյալի բրավրա հարցեր եք տալիս օտերի։ Պարոն Այք, մի րոպե։ Սպասեք։ Հարց կա նաև այնտեղ, խնդրում եմ խնդրային օպերատորին։ Այդ են հարցին պատասխանել։ Դուք պատասխանեք։ Խնդրային օպերատորին հիմա չէ, սպասեք։ Հիմա ոչ թե վկա պատասխանի, կտեսնենք արձագանք կլինի թե չէ։ Ձեր հարցը մտապահեք քիչ հետո հնչյունային օպերատորը կմոտենա ձեզ։ Խնդրեմ, ոչ թե։ Խնդրեմ, Ազատ Արսակյանը կասի, եւ հետո ես նաեւ կպատասխանեմ Արծիկ Մինասյանի հարցին, իրանք արդեն շատ խոսեցին։ Կասեմ ինչի, այնպես ասեմ, ասա։ 7-րդ հոդվածը Սահմանադրության նախագծի, եթե ես արդեն 19 անգամ կամ մի 20 անգամ սա կարդացել եմ, մի մոտ մաշվել է, ովքեր որ ունեն, խնդրում եմ բացարեք, կարդացեք։ Ընտրական իրավունքի սկզբունքները, ընտրական իրավունքի սկզբունքները ենթադրում են, որ Հայաստանի Հանրապետությունում այլևս չի լինելու նախագահի, գյուղապետի, քաղաքապետի, համայնքապետի ընտրություններ, սկզբունքներն են սրանք։ Գրված է, որ ազգային ժողովի համայնքների ավականիների ընտրություններ, վերջ, 181-րդ հոդվածում, եթե կա, բացարեք, խնդրում եմ կարդացեք, 181-ում գրված է, որ եթե լավ չեք հասկացել, եթե լավ չեք հասկացել, ուզում եք ուղղակի ընտրություն անցկացնել, կարդացեք 7-րդ հոդվածը, 181-ը բացարեք։ Ես արդեն այդպես եմ ասում։ Հիմա ինչ եմ բարձրաձայն խոսում, կամ ինչ եմ վրդովում, խայտառակ ասում, եւ ավելի վատ բաներ ասում սահմանադրությանը, թե նախագծին, որով բայց ընդհատեք, դուք որ խոսում եք, ես չեմ ընդհատում։ 181-ը նայեցիք, չէ՞, բացատրում եմ ձեր համար հատուկ եւ մեր քաղաքացիների։ Դուք հսա պարզ իրավական գիտելիքներ։ Հիմա դուք չի կարելի արձագանքել։ Հրաշիցել անջատեք, դուք առանց ընել հյուր եք։ Ես լեգիոներ, բայց ինչ է փոխում ձեր։ Ես եմ հասել մայա վիճաբանության։ Բայց դու չեմ տա իրավական տգիտությունը իշխի։ Չի կարելի։ 181-րդ հոդվածը կարդացեք։ 181-րդ հոդվածի վերջին նախադասությունը համայնքի ղեկավարի ուղղակի ընտրության դեպքում կիրառվում են սահմանադրության 7-րդ հոդվածով սահմանված ընտրական իրավունքի սկզբունքները։ Այսինքն եթե դուք ուզում եք ուղղակի ընտրել, չեք կարող, որովհետև 7-րդը դա արգելում է։ Եսի մեկ, հիմա անցնենք խրտվիլակ կամ խայտառակ ասելուն։ Սահմանադրություն, Սահմանադրության նախագիծ, որտեղ Սահմանադրության նախագիծ, որտեղ ժողովրդին զրկում են ընտրության իրավունքից, գոյություն ունեցող իրավունքներից, այսինքն իմ հայրենիքը զրկում են դեմոկրատիայից, ես նրանց ամեն ինչ իրավունք ունեմ ասելու, որտեղ իմ ժողովրդին նրանք այս հոդվածներով, այս սահմանադրությունով վերադարձում են 19-րդ դար, Ալեքսանդր II-ից էլ առաջ, երբ որ իրավունք չունեին։ Այդպիսի սահմանադրություն է գրված, եւ իրենք էլ գրել են իշխանության յուրացումը որևէ կազմակերպության կամ անհատի կողմից հանցագործություն է։ Գրել եք, ես համարում եմ, որ յուրացվում է Հայաստանի Հանրապետությունում ժողովրդի իշխանությունը, խլում եք ձեր գրած հոդվածներով։ Հիմա եթե ուզում եք կարդամ ուրիշ անհետությունների մասին, մեկ րոպե, 40 հոդվածն են արել, տեսեք, 203 հոդվածը ժողովուրդ, 203 հոդվածը բացարեք, սահմանադրության անփոփոխելի հոդվածները։ Ես հայերեն լավ չեմ խոսում, բայց կարծում եմ, որ հայերեն լավ եմ կարդում։ Սահմանադրության անփոփոխելի հոդվածները։ Սահմանադրության առաջին, երկրորդ, երրորդ եւ 203-ը, այս ինքը հենց հոդվածները փոփոխության ենթակա չեն։ Առաջինը, ես ասում եմ, այստեղ պետք է լիներ նաեւ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության անփոփոխելիություն, այսինքն դա քննարկման ենթակա չի, ոչ հանրաքվեով, ոչ ազգային ժողովով,
ոչ էլ թաղի խարոշի տղերքով սա չի կարելի քննարկել սահմանադրության մեջ դա պետք է ֆիքսվեր բայց գրել են այս 1 2 3 4 հոդված է գրված առաջին երկրորդ եւ 203-րդ հոդվածը 203-ը հենց ինքն է դա էլ նախինում հանրակրելով է չէ չէ հանրակրել չի կարելի դնել ես ասում եմ այստեղ ասում եմ սա նշանակում է որ հանրակրելով էլ չի կարելի բան Արշակյան հիմա վերջացում եմ բա այդքան ես անունը չեմ ուզում ասեմ ինչ էին արվում հիմա կարդում եմ նույն բանի վրա է թարսու շիտակ աչ եւ ցախ էջերը բաց արեք 86-87-րդ էջերը սահմանադրության 202 հոդվածն է իրար կողք են 1-ը 2-րդն է 202-ն է 1-ը 203-ը իմ ընկերները ինձ ժամանակ կտան սահմանադրության ընդունումը եւ փոփոխությունը տեսեք ինչ է գրել սահմանադրությունը եւ սահմանադրության 1 2 3 7 10 եւ այսպես շարունակ 1 2 3 հոդվածները տեսեք ուրեմն փոփոխությունները ընդունվում են միայն հանրակրվեի միջոցով։ Հոդվածները չեն, գլուխներն են, պարոն Արշակյան։ Մի խառնեք, լավ կարդացեք, նոր ասում եք, լավ եք կարդում, պարոն Արշակյան։ Հա։ Դե գլուխների մեջ դա մտնում է։ Ես ասում եմ, եթե գրել եք, չի կարելի փոխել։ Այդ հոդվածները հանեիք, ասեք, բացի այս 4 հոդվածից, մյուս բոլորը կարելի փոխել հանրակրվեով։ Պարոն Արշակյան, պարոն Արշակյան։ Ես առաջի, երկրորդ, երրորդ, հինգերորդ գլուխները դա նշանակում է, որ այդ հոդվածները մտած են փոփոխությունների ենթակա գլուխների կամ բաների մեջ։ Ուրեմն ես ասում եմ, որ շարադրությունը նույնպես արհամարական է մեզ նույնիսկ չեն մտածել ու մենք կարող ենք եթե չի կարելի փոխել ուրեմն չի կարելի եթե կարելի փոխել գրեք կարելի է փոխել եթե ուղղակի չի կարելի գրեք չի կարելի եթե կարելի է մի դեպքում գրում եք բացառիկ դեպքերում կարելի անցկացնել ուղղակի ընտրություն հարգելի մասնակիցներ երկու կողմին 2-ական րոպեում տրամադրում ոչ ավելի դա խիստ եկեք այս ժողովակարգը խիստ արդեն սահմանեմ որպեսզի հնարավորություն տանք եւս մեկ հարց են չեսնելու 2-ական րոպե 2 րոպե պարոն Սալաթյան ոչինչ Ժողովուրդ ջան, խնդրում եմ, մենք ես մոտենամ երևի, որտեղ ինչ որ վերածվում է ներքաղաքական, ներկուսակցական եւ այլ բնույթի պայքարին, հասկանու դուք հասկացաք ինչ էր խոսում նոր։ Կեսից ես էլ չհասկացա ինչի մասին էր խոսքը։ Ուրեմն ես նման բան ասեցի։ Այդպես։ Դա ժողովուրդ պիտի մի ասեմ, ադմինիստրացիան ասեմ տալի, ասում եմ հասկացա։ Պետական աշխարհ։ Կապ չունի, պետական են, չպետական են, սա մեր հանրությունն է, այսինքն եթե դուք որևէ խնդիր ունեք, ես ձեզ առաջարկեցի, ես պատրաստ եմ պարզաբանել ձեր բոլոր հարցերը։ Եթե կուզեք իմ ու ձեր մեջ երկխոսություն տեւի մնացածը նստեն լսեն, սիրով ես դրան էլ կգնամ, բայց հարգենք ներկաներին եւ խտրականության սկզբունք չդնենք։ Շատ պարզ բան, ես ուղղակի շատ արագ անդրադառնամ, որպեսզի դուք երբ որ էլի չհասկանաք, մենք էլի փորձենք դրան անդրադառնալ։ Ինչու սահմանադրությունը չի կարող գործել ամիջապես ընդունումից հետո։ Պատկերացրեք, մենք ապրում ենք ինչ-որ մի տարածքում, տան մեջ, որոշել ենք բարելավենք մեր բնակարանային պայմանները, որովհետև մենք գտնում ենք կամ հիմնականում մեր տանը ապրողների զգալի մասը որոշում կայացնողների կամ դրա վրա ազդողների գտնում են, որ վատ է, որ արտակնոցի դուռը խոհանոցից է, իսկ հյուրասենյակ անցնելու համար պետք է ննջարանի մեջով գնալ։ Տարբերակը ո՞րն է։ Տարբերակը հետևյալն է։ Մենք պարտավոր ենք ապահովել մեր մինիմալ կենցաղային պայմանները, որպեսզի մեր նոր տունը կամ բնակարանը սարքենք, ճիշտ է։ Այսինքն մարդիկ ասում են, չէ, ճիշտ չի։ Քանդեք տունը, փողոցում մնացեք, մի ունեցեք լվացքի մեքենա, խոհանոց, կերակուր պատրաստելու հնարավորություն, հարթուկ, ոչինչ։ Ասել եք նոր տուն եք սարքել։ Քանդեք, նորը սարքեք։ Ասում ենք, չէ, կլինի մենք ապրենք ննջարանի փոխարեն հյուրասենյակում որոշ ժամանակ, մինչև ննջարանը վերանորոգենք, հետո կապրենք ննջարանում, կվերանորոգենք հյուրասենյակը կամ կտեղափոխվենք, կապրենք վարձով, մինչև կսարքենք նոր տունը։ Ավաղ, մեր երկրից մենք չենք կարող գնալ այլ երկիր վարձով ապրենք, մինչև մեր երկրի կառավարման ձևաչափը վերանայենք, նորից վերադառնանք մեր երկիր։ Այսինքն մենք ստիպված ենք պահպանելով մինիմալ գործառույթները, որովհետև ընտանիք է, հասարակությունը պետք է կառավարվի, պետք է ապրի, պետք է որոշումներ կայացնեն, կատարվեն, մեզ պետք է արտակնոցը, խոհանոցը, ջերմուղը, կոյուղին, մեզ այդ ամենը պետք է։ Մենք չենք կարող սահքանդենք նորից սարքենք, ասում ենք դրա համար սարքում ենք այն հերթականությամբ, որով որ սահմանում ենք այս սահմանադրությամբ։ Այդ բարձի պատասխանը ինչու չեն կարող դանել վաղը եւ ամիջապես։ Շարքվում է պարզ մեծամասնության, հա,
կայուն մեծամասնության թեզը։ Ուրեմն ես ներերություն եմ խնդրում մոռացա ձեր անունը։ Հայկաշ ջան։ Ուրեմն գիտեք, դա շատ լուրջ մանիպուլյացիայի երևույթ գոյություն ունի, որովհետև դա կարող է ընդհանրապես չնշվել։ Ասեմ ինչու։ Կատարվում են ընտրություններ, որևէ մի քաղաքական ուժ չի ստացել մեծամասնություն, պարս։ Ու եթե դուք բարձ եք հոտվածը, պարս շարադրված է, ոչ։ Եթե նման պատկեր է եւ որևէ ուժ մեծամասնություն չէ, հա, սահմանադրությունը առաջարկում է, ասում է, կազմեք կոալիցիա, այսինքն միավորվեք իրար հետ, ստեղծեք կոալիցիոն, ուժ, որովհետև դա անխուսափելի է, մինչև դու չունենաս մեծամասնություն որևէ տեսքով, ի վիճակի չես ձևավորելու գործադիր իշխանություն, ընտրել կառավարություն, նշանակել վարչապետ, հնարավոր չի ունենալով ձայների 30 կամ 40%-ը ասել կառավարությունը ես եմ ձևավորում, չի լինում տենց, շատ հազվագյուտ բացառություններով, ասում եմ միավորվեք 30-ը 40-ի հետ, 30-ը 30-ի հետ, կազմեք, չէ կարող կազմեք, բայլ ընտրանքը որն է, իշխանություն չունենան գործադիր, ասում են գնում ենք երկրորդ փուլի, բայց առաջի փուլում մանդատները, որոնք որ ստանում են կուսակցությունները, չեն կորչում, չեն անհետանում, մնում են այդպիսին, ինչպիսիք որ իրենք կան։ Դուք չհասկացաք երերի։ Լավ, պարոն Սաաթելյան։ Ուզում եք ես ձեզ նորից ասեմ։ Շատ լավ հասկացեք։ Պարոն Սաաթելյան, ես կարծում եմ Սաաթելյան։ Դուքի փոխարեն ասեք չեք հասկացել, որովհետեւ ես շատ հասկանալիությունը ձեզ շարադրում։ Դուք էլի սկսում եք գլխով կապարել։ Բարի, եկեք գնանք մաթեմատիկայով հիմա։ Լավ, չէ, չէ, պարոն Սաաթելյան, ժամանակ չկա, թուղթա եղբայր։ Սա տենց չի, որ դու կարդացիր թռուցիկի պես, բանա, սա ինչ չի անենց, չէ։ Դա եթե բարթա ժամանակ դուրսում ասեմ, հասկանանք։ Տվեք խեց ես խառնվել իրար։ Տվեք խառնվեքով չի, ուրեմն ներկայիս գործող ժամանակը ընդհանրում է, որ ժամանակությունը պետք է քվեյով, հանրաքվեյով որոշվի։ Մենք էլ ժառանգել ենք մենք այդ համակարգը խորհրդային տարիներից։ Ես ստիպած են գնալու այդ քայլին։ Եվ բոլորս աշխատում ենք դրա համար, որպեսզի ձեզ դա պարզաբանենք։ Եթե դուք ինչ-որ բան չեք հասկանում, խնդրում եմ ձեզ։ Դե գոռեմ որ։ Լավ, պարոն Ասլան։ Որովհետև ինձ այդ զուգահեռ դուք արդեն 25 րոպե ա խոսում եք։ Եթե դեռ ինձ հարց ես տալու։ Ես ձեզ հարց եմ տալի, դեռ դուք եք յոթը հարց ենք ցերել։ Հիմա էլ եք ինձ այդ նորից։ Որտեվ ես ձեզ բացատրեմ պարզ բաներ, դուք գողքով Սաաթելյան ավարտեք։ Ձեր խնդիրը որ։ Ավարտեք արդեն, պարոն Սաաթելյան։ Հիմա պարզից եք։ Հա, հայկաց։ Հիմա դուք պարզ։ Ես չեմ կարող ձեզ պատասխանել։ Մենք ընդդիմախոսներ ունենք, որոնք պետք է խոսեն։ Դուք անընդհատ հարցեր եք իրար վրա տալիս։ Նպատակը որն է, որ չեն կարող պատասխանել։ Ուզում ես իրար այդ դուս գան։ Հա, ուզում եմ։ Ուզում եմ։ Ուզում եմ։ Ուզում եմ։ Ուզում եմ։ Ուզում եմ։ Խնդրում եմ, պարոն Սաաթելյան, եստեք ուզում եք հասցի։ Պարոն Սաաթելյան, մի քանի հանդիպման։ Ուզում եք։ Պարոն Սաաթելյան, խնդրում եմ եստեք ձեր տեղը։ Հայկաս։ Եվրոմի հարցրեք, ուզեցի ուզում։ Պարոն Սաաթելյան, ուզում եմ գնա։ Գասպարյան, ոնց մենք կպաշտպանի։ Ինչ խես ու չխանգարեն բարքած։ Լավ, չաստեք եք։ Չէ, չխանգարեն։ Պարոն Այք, պարոն Այք, լսում եք, խնդրում եմ լսեք ինձ։ Պարոն Աշակ, Հայկաս, խնդրում եմ, մենք պարոն Աշակյան կպաշտպանեմ։ Պարոն Աշակյան, այո, դուք հիշում եք Երեգնուտ համայնքում մենք ունեին Գրիշա ունով մեր քննարկման մասնակից, որը նույնպես Հայկազի նման ես դեռ գրեթե 1 ժամ խոսել։ Դա ողջունելի է, ողջունելի է Հայկաս, ողջունելի է ակտիվությունը, ողջունելի է ակտիվությունը, բայց խնդրում ենք մեր ֆորմատը եւս երրորդ անգամ եմ կրկնում, նախատեսում եք կարծիք, երկու կարծիքներ լսենք հավասար չափով, տեղից մի միջամտեք, մտապահեք հարցը, ձեզ հնարավորություն ես կտամ հարց ուղղելու։ Ոչ թեվն է այժմ չպատասխանեմ, ասեմ հասկացա թե չհասկացա։ Ոչ թեվն է։ Ոչ թեվն է։ Ես նորից ուզում եմ, որ մենք իրար հետ գնանք, գնանք իրար։ Այդ էս ենթալու եք։ Գնանք իրար։ Այդ էս ենթալու եք։ Գնանք իրար։ Այդ էս ենթալու եք։ Գնանք իրար։ Անընդհատ խոսում եք էլի։ Ես ձեր հետ ոչ ոք չի զուտ դալի չի ճանաչում։ Ուզում եմ որ մարդ ես այդ Սաաթելյան դիմախոսները ու հանրությունը մասնակցի։ Այո, պայման բոլոր հարցերը կանադանանք։ Հիմա հնարավորություն մահանալ։ Հայկաս, պարոն Սաաթելյան, խնդրում եմ հանդարտվեք։ Մեկ րոպ, 1-3-5 վարկ է։ Հիմա դուք գալու եք ռազմորք անենք, թե չէ։ Պարոն Արշակյան, դուք նորից եք սկսում նույնը։ 1-2-3-4-5 ոչ թե։ Ուրեմն նախ եւ առաջ կարճ ռիմարկ արծվիկ, երբ որ դու ասում ես ես համոզված եմ նախագահան այդպես չի վարվի,
Դրանից հետո ո՞նց ես ասում ես ընդդիմություն եմ։ Դրա համար էլ ասացի դու ընդդիմություն ես, դու ի՞նչ գիտես չի վարի կապ։ Դուննը իմ խոսքերը միա։ Բարի հետ տվեք, հետ տվեք։ Երկրորդը, երկրորդը, երկրորդը։ Խնդրում եմ զուգահեռ։ Երբ որ դու ասում ես, երբ որ դու ասում ես տգիտություն, այսա վիրավորանք է, խնդրում եմ ներողություն։ Իրավական տգիտության մասին ես ասում, ոչ թե ներողություն խնդրեք։ Իրավական տգիտությունը ձերնա, ձեր ներկայացված փաստաթուղթն է։ Հաջորդը։ Երրորդը։ Սամարայնի մասին խոսակցություն եղել է, ներողություն խնդրեք, որ դա չի բռնում։ Սամարայնի կառավարություն չկա։ Երկու կապիտան ռեգենտ կառավարում են երկիրը, որովհետև Սամարայնն 61 քառակուսի կիլոմետր է եւ ունի 31087 բնակիչ։ Եվ պարլամենտ։ Հաջորդը։ Ահա։ Ոչ, ունի պարլամենտ չի, Սամարայնն ունի ներկայացուցիչների ժողով, որոնց հետ խորհրդակցում են կապիտան ռեգենտները։ Պարլամենտ։ 6 ամիսը 1։ Սամարայնը չունի, չունի կառավարություն, եթե կառավարություն չկա, պարլամենտ չկա։ Տեսեք, տեսեք, կուլտուրա չկա, մենք չենք կարող խոսենք։ Կուլտուրա չկա։ Բայց ո՞նց էս իշխանության տնի չկանեք, արա լրի վերցնեք։ Պատկերացնում եք ու՞չ եք անելու։ Այս մարդուն արդեն հանում եք, որ խոսակ, ի՞նչն եք անում խոսակ։ Եթե մեզ իշխանություն։ Եթե մենք չենք ճանաչում։ Եթե մեր մոտ իշխանությունը ներ, պարոն Բաքրաճյան, իրավական տգիտությունը չի իշխան։ Պարոնակ, պարոնակ։ Ես արդեն դա վերաբերվում է ժողովրդի նկատմամբ։ Դա, ժողովրդը չի ստեղեն կանալ։ Չէ, Հայկաս, ոչ մեկ դուս չի գալու։ Պարոն Սահաթելյան դալիչից ոչ ոք դուս չի գալու։ Հաջորդը։ Եղբայր, այդ իտալական համակարգի մասին մի բան գիտեք, ասեք, մենք օրինակ գիտենք ուրիշ բան, հունական համակարգ, հստակ որ արդեն գործել է աշխարհում, երբևից է, որ 50-ինչև 50 մանդատ բոնուս կանան, տա որ 51% լինի, բայց դա ուրիշ է, այդ բոնուսը վերաբերում է բոլորին, հավասարության սկզբունքը չի հաղթում, հաղթողին է վերաբերում։ Հաս ձեր համակարգը այդպես չի, եւ վերջապես, նույնիսկ եթե Իտալիայում այդպես է, որի շատ կասկածում։ Ապա այդ 193 երկրից պարլամենտարիզմը խոսում, այդ իտալյան ջոգիկ, ինքն էլ քննադատում է այդ խղճուկ երկիրը։ Եթե խղճուկ է։ Հիմա ժողովուրդ ջան, ի՞նչ է իրականում, ընտրությունն էլ չկա, ձեր ցավը տան։ Կա ինչ-որ երկրորդ փուլ, նախագահ վերացածա, բայց այն չէ երկրորդ փուլը, որ դուք ես կուսակցանը ձեն եք տալիս։ Այդ ձեն տավիկ բրծակ ուրիշ բան, ասում են չի կորի, մի վախեք, բայց գնի երկրորդ փուլ։ Երկրորդ փուլում ասում են, մենք կխաղարկենք այնքան մանդատ, ասենք առաջի փուլը 101, երեք բերում են օրինակ 1-ը 37, 24, երկրորդ փուլում կխաղարկենք այնքան մանդատ, որ 37-ը դառնա 77։ Բայց մեզ ասում է, հավատացնում ենք ձեզ, լավ ընտրական օրենսգիրք եք ընդունելու այս պարլամենտը, որտեղ իրանք 80% են, 80%, այո, բացի դա, ընտրական օրենսգիրքի փոփոխությունը, հարգելիներս, ուզում եմ հիշեցնել, կապված չի սահմանության փոփոխության հետ, օրենսգիրքը փոխեիք առանց սահմանադրության, եթե ուզում եք անցնել համամասնական, և ես կխնդրեի, մենք անընդհատ խոսում ենք, մեզ չմիջամտել, մենք երբեք ձեզ 18 օր չեք միջամտում, որ խոսում ենք։ Սա հասարակ կուլտուրա, տրվում է հարց, մենք պատասխանում ենք։ Այնինչ չի, որ ձեր ինտելեկտը մեզ ապշեցնում ու զարմացնում է, ու մենք նստած ոգևորված եւ ձեզ իրավունք եք վերապահում մեզ անընդհատ դիտողություն անել։ Այդպիսի բան չկա։ Այո, այդպիսի բան չկա։ Ավելին, ուզում եմ ձեզ կոնկրետ հիշեցնել, պարոն Մինասյան, որ պարոն Հրանտ Թոմասյանը մի քանի անգամ ասել է, նշելով Ազատ Արշակյանի թերությունները իբր հակաճառելով նրա, ասելա, լսեք, ասելա, նա չի, որոշ գյուղերում կարող է թողեն գյուղապետ ընտրել, խոսքը խոշոր քաղաքների մասին է, որտեվ խոշոր քաղաքներում կա բողոքական զանգված։ Երևանում այսօր մենք ինչի քաղաքապետ չենք ընտրում, բա որ դեմ ընտրին իշխանության օպոզիցիայի տվին Երևանցիք, Երևանը մայրաքաղաք, օպոզիցիոն քաղաք է, ինչի օպոզիցիոն, որտեղ բոլորն իրար չեն ճանաչում, գյուղերն անվտանգ են այդ առումով, իրար ճանաչումը շուտ պայմանավորվում են, այսինքն Երևանը, Գյումրին, Վանաձոր իրար հետ հանրապետության քաղաքային բնակչության 90%-ն է Պարոնայք, պարոնայք, մեկական րոպե, խնդրում եմ Հայրիկ ջան, դուք մոտեցեք մեզ, որպեսզի տեխնիկապես հնարավոր լինի ձեր հարցնել հնչեցնել։ Խոսքս ուղղում եմ մեր հարկարժան պատգամավորներից իրավագետին, սահմանագետին, եւ մեր հարկարժան տնտեսագետին, կարող են մյուսներն էլ պատասխանել։ Ստեղ արձացվող հարցերը հիմնականում գնում են իտալական, մեր նախորդ սահմանադրությունը ֆրանսիական հիմք ընդունելով, զարմանալիորեն դա լավ է, որ մենք ընդունակում ենք, գնում ենք դեպի Եվրոպա, սակայն զարմանալիորեն ոչ ոք չի ասում, որ մենք ճիշտ եւ ճիշտ համապատասխանում ենք հնդկական տարբերակին, 49 թվականին այդ պետությունը անկախացավ, եւ ի՞նչ հիմքում ընկած է ռաջաները, մեր մեծահարուստները, ջագաները եւ 1-2 մետր կտորով յոլա գնացող աղքատ զանգվածը։ Եվ զարմանալիորեն ոչ մի անգամ
չի նշվում, որ այստեղ հիմքը Հայաստանում ստեղծված է հիմնականում բևեռացված մեծ հարուստների եւ աղքատների։ Իսկ մենք փիլիսոփաներն են ասել, նաեւ բանաստեղծները այնտեղ որտեղ կա հարուստ ու աղքատ, այնտեղ արդարություն լինել չի կարող։ Եվ զարմանալիորեն ընդօրինակեն ֆրանսականին, իտալականին, հունականին, բայց մենք կարող ենք իտալական, ֆրանսական կամ հունականների հետ, այսպես ասած, ընդօրինակել։ Հնդկականը խնդրեմ, գնացեք 49 թվականից մինչև այսօր երբևէ մեր հարկաժան սահմանագետների, տնտեսագետների, մյուս քաղաքագետների մտքով անցել են, որ պետք է մի սահմանադրություն մշակել, սա երկրորդն է, կլինի երրորդը, կլինի չորրորդը, քանի դեռ այդ մեծահարուստներին գրպանին 5 միլիարդատերեր ունենք, բոլորն էլ դրսից, բայց քանի միլիարդատերեր ունենք, որոնք կարող են Հայաստանը փրկել, մեր բյուջեն 3-4 անգամ ավելացնել, հլը փորձեք նրանց ասել, ձերքերը գրպանը տարեք, կստացվի։ Իսկ այդ դեպքում խնդրում եմ պարզ նշեք, ինչպես վարվել ժողովրդին այս վիճակից դուրս բերելու, սոցիալական մեր սահմանադրության բոլոր սահմանադրությունների հիմքում գրած է ազատ, անկախ սոցիալական պետություն է, բայց արդյոք սոցիալական պետություն է սա, խնդրեմ։ Պատասխանների համար 5-ական րոպե տրամադրում։ Ես 2 րոպեի մարական դառնամ, շատ ճիշտ հարցադրումներ բարձրացրեց եւ ցավոք հենց այսօրվա բևեռացված հասարակության գեր հարուստների, գեր աղքատների արկայությունը նաեւ պատճառն այն է, որ սկսած անկախության տարիներից մենք թույլ ենք տվել կոպտագույն խախտումներ, եւ դրա կենտրոնական հարցերից մեկն է այն սահմանադրությունն, որն այսօր կա, բայց չի գործում, թղթի վրա հրճակված իրավունքներ, որոնք կյանք չեն դարձել։ Այս փոփոխությունների միսն ու արյունը հենց դա է, ինչպես անել, որպեսզի հրճակված իրավունքները կյանք դառնան, ինչպես անել, որպեսզի սոցիալական պետություն կառուցվի։ Դրա համար բազմաթիվ նորմեր կա, 2 րոպեն բավարար չէ, որպեսզի ես կարողանամ անդրադառնալ ասել, պատրաստ եմ ես եթերից դուրս մանրամասը անդրադառնալ այդ հարցերին։ Եվ մի արագ արձագանք պարոն Բագրատյանին, ասեմ, որ թե միջազգային փորձը եւ թե ամեն ինչը սեղանների վրա դրված է, պարոն Բագրատյան, կարող ենք նստել մանրամասը նայել, եւ երբ որ Երևանի քաղաքապետի օրինակն եք վերում, ստացվում է, որ ՀՀՇ-ի տարիներին, երբ որ Երևանի քաղաքապետին չէին ընտրում առհասարակ, ոչ թե անուղղակի, առհասարակ, նշանակում է, վախենում էին, որպես իշխանություն կկործնեն, այն իշխանությունը, որտեղ պարոն Բագրատյանը վարչապետ էր։ Շաունակեք։ Շատ կարող դիտարկում, հա, ես մի քանի անգամ չիտել եմ նորից իրավական ակտերի մասին օրենքի 24-րդ հոդված 9-րդ մաս։ Իրավական ակտում հակասություն չի համարվում ընդհանուր նորմից բացառության սահմանումը։ Պարոն Աշակյան, չի համարվում սա հակասություն մեր իրավական ակտերով եւ սա միջազգային փորձով։ Ինչու մեծ համայնքում վախենում են, մեծ համայնքում չեն վախենում։ Այդ մեծ համայնքի ավագանիներում դուք ընդդիմություն չեք տեսնի, մի հոգի ընդհանրապես Գյումրու ավագանիում, իսկ Երևանում դուք կտեսնեք համաստական ընտրակարգի պարագայում կարող է հնա Հայկազ, կարող ես լռել, կարող ես լռել, շուտի որոշ, ես եմ ինչ եմ ասում, ասում եմ, լուք եմ դիվորով չեք գորել, ես հաղորդավարին եմ ասում, ասեմ, թե կնեք ուղություն, հաղորդավարը գիտի ոնց է արում այս հաղորդումը, հաղորդավարը գիտի, հաղորդավարը պատասխան, ես դիտողություն իրան եմ անում, եթե չեք անում ես այդպես, ունես մեկ կարող ենք դա դադարեցնել, Դավիթ, կամ ապահովեք, կամ ես չի կարելի, չէ, պարոն Թոմաս, Հայկազ, դա որոշող ստեղ ով ինչ ասել, ես հաղորդավարին դիտողություն եմ անում։ Դու ո՞վ ես հաղորդավարին դիտողություն։ Հայկաս, մեկ րոպե, պարոն Թոմաս։ Ինչ հասկացած։ Պարոն Թոմաս, աշխատանք հանդարտվեք։ Ոչ ես ո՞վ եմ։ Ինչ կա չհասկանալու։ Քեք եք էստեղ։ Եկել եք դիտարկված եք եկել էս թե չէ։ Պարոն Թոմաս։ Իսկ մենք ձեր ուղի չափ տանել։ Արդեն այ, սա արդեն մենք բարձրացրել ենք սախացիկները կանջատում։ Ո՞վ ես։ Մենք հայտը հարցակտե, հարցնա ուզի պատասխան։ Հայկաս, թե կնեք ուրիշ հասկանում։ Մեկ րոպե։ Պարոն Սահակյան, պարոն Հայկաս, ես որոշ անգամն եմ ձեզ զգուշացում, նախ դուք ինձ դիտողություն մի արեք, ես գիտեմ այս հաղորդումը ինչպես վարել, դա մեկ, 5 րոպեն իրենց տրամադրված է, իրենք գիտեն այդ 5 րոպեն ինչպես պատասխանել, վերջում ենթադրենք ոչ թե կարա ասի, չեն պատասխանել, բայց իրանք էլ կպատասխան, մի խոսքով, մի խոսքով, Հայկաս, խնդրում եմ ձեզ, մեկ դուք հնարավորություն ունեք եւ դրա իրավունք ունեք խոսելու, ձեր հարցերը ուղղելու, բայց մի չարաշահեք այդ իրավունքը, մի չարաշահեք։ Հերո,
Խնդրեմ շարունակեք պարոն Թոմասյան։ Չէ, պարոն Թոմասյան, հարցը, չէ, չէ, մեկ րոպե, պարոն Բագրատյան։ Վրամիտուն, արա, վրամիտով է խոսում եք ինչպես։ Չէ, պարոն, այն այսպես է։ Չի վերջացրել մարդը, ընդհանրապես։ Չէ, պարոն, այսպես չի լինի։ Չի վերջացրել, ես դուկուլացում եմ, ես չի։ Պարոն Բագրատյան, պարոն Բագրատյան։ Պարոն Բագրատյան, այկաս մեկ րոպե սպասեք։ Պարոն Սահակյան, պարոն Բագրատյան, պարոն Մինասյան։ Չէ, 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 պարոն Մինասյան։ Պարոն Սահակյան, պարոն Բագրատյան, ես ոչ իմաստով չեմ։ Բնակչությունը լսի, մեր հերոստատիտողները լսեն, որ չնչեն կարծիքներ, որոնք մնան անպատասխան։ Եթե այդպես ենք ուզում, եթե ուզում ենք ասել ու վերջ գնալ, ապա այդպես չի։ Չի կարելի այդպես։ Ընդհանրապես աշխարհում դուք երկու իրար նման երկիր չեք գտնի։ Եթե ասում ենք Սան Մարիոյում կառավարություն չկա, գիտեք որտեղ եք ասում, Մեծ Բրիտանիայում էլ կովերի կատնատվությունն է ավելի շատ։ Մենք ասում ենք կա այս պարլամենտ այսպես է ընտրում, բայց ընդհանրապես կապել չունի, այդ մի երկիրն է, այդ մի երկիրը չի։ Ռոր ջան, շատ լավ օրինակ ասում, Հունաստանում շատ լավ է, որտեւ ով առաջի տեղը բռնեց Իրան ենք տալիս։ Մենք շատ լավ ախորժ։ Պարոն Բագրատյան, սպասեք, պարոն Բագրատյան, հնարավորություն կունենաք ասել։ Մենք ասում ենք ոչ թե ով առաջի տեղը բռնեց Իրան ենք տալիս, ասում ենք չէ, Իրան չենք տալի, դու հենց մի հատ էլ կգա ժողովրդի մոտ, ժողովրդը կորոշի, քեզ տա, երկրորդին տա, թե ձեզանից միավորված ինչ-որ մեկին կտա։ Մենք ձեր թիկունքում հնարավորություն ենք տալի, ընտրողի թիկունքում արեստական մեծամասնություններ չկազմավորել։ Իսկ պատասխանը Հնդկաստանը, գիտեք ինչ, Հնդկաստանը 1.3 միլիարդ է եւ ոչ մի կապ չունի Հայաստանի հետ, եթե կարող եմ պատասխան այդպեսին տալ։ Կաստային հաստատություն է եւ ընդհանրապես այլ կրոնա, այլ հիմքի վրա է ստեղծված եւ նույնականություններ տանել հնարավոր չի։ Անգլիայում անգլոսաքսոնական իրավական համակարգն է, որտեւ 49-ին իրենք նոր գաղութատիրությունից ազատվեցին։ Իսկ Հայաստանը ռոմանո-գերմանական ընտանիքի անդամ է եւ նույնություններ չի կարելի տանել։ Որտեղ տեսակ որ գնում ենք։ Ահա, իսկ որն է հայկական ռադիաները, որոնք են։ Այդ ռադիաները 500 տարի է, 5000 տարի է այդ ռադիաները կան։ Հայկական ռադիաները 300 են, որոնք կարող են երկիր պահել։ Ահա։ Մեր բյուջեն 3 անգամ ավելացնել։ Այ դրանք են, ուզում եք թվեն։ Կարող եք թվել։ Դուք շատ լավ գիտեք։ Ինչ են խոսապում հարցի կոնկրետ պատասխանը։ Կոնկրետ պատասխանեցինք, չէ, ասեցինք սոցիալական պետության կառուցման տեսակետից։ Այս համլավրական փոփոխությունը ես խնդրեմ, որպեսզի նայեք, եթե չէ հիմա եթերից դուրս, կետ առ կետ կարտանք, հա, կետ առ կետ ցույց տամ, թե որտեղ է սոցիալական։ Այո։ Այ դրա մասն եմ ասում, ես մեխանիզմները բաց ընդրեմ ոնց։ Լա, պարոն, ես եկեք յոպե երկու ռոպեին։ Պարոն Մինասյան, ոչ թե նե անդրադառնում հնչեցրած հարցին։ Ես բացեմ ու տամ ձայնը ձեզ, փորձում եք անդադ գորալ, փորձում եք հարց տվողների վրա բան անել, ու անդադ կարչել բարերից, վիրավորել, այդպես չի կարելի։ Ես չասեցի, որ Հունաստանը գովում եմ։ Հունաստանի օրինակը բերեցի։ Ըստ անձամբ կարծում եմ, որ ոչ Հունաստանը, ոչ Իտալիան մեզ ընդունելի չեն։ Այդ օրենքը ընդունելուց հետո Հունաստանը միևնույն է կեղտի մեջ է եւ ավելի կոռումպացված է դարձել։ Ես կարծում եմ, որ եթե գնում եք պարլամենտականը, պետք է գնալ ընտրության մի փուլով նորմալ ոնց որ աշխարհում։ Այդ բանը ստեղ չկա, չկա։ Երկրորդը Երևանի օրինակն եք ելում, պարոն Մինասյան։ Երևանում 1995-ի համանությամբ ուղղակի ընտրություններ քաղաքապետի չեն մցվել, բայց կային համայնքներ։ Անկեղծ ասած, դա արվել է եւ թողենք ով անձնապես ինչ է մտածել, դա արվել է Փարիզի ազդեցության տակ։ Դու գիտեք, որ Փարիզը բաժանված է օկրուգների, հասկանում եք։ Ավելին, դա լավը չէր, խոստովանում եմ, ինքս չասեմ ինչի կողմնակիցն էի, միշտ էլ պետք է համարձակվել գնալ ուղղակի քաղաքապետի ընտրության, քաղաքը պետք է դեր ունենա։ Ես այնքան էլ լավը չեմ համարում Փարիզի օրինակը, բայց օրինակ կար, մեծ պետության, մեծ քաղաքի օրինակ։ Այնուամենայնիվ մենք Երևանում գոնե համայնքապետեր էինք ընտրում, հիմա դա չկա, ոչ մի բան չկա։ Իսկ ինչ վերաբերում է պարոն Թոմասյանի ասացին, թե ժողովուրդ ջան, համամասնական քաղաքներում եւ այլն,
մենք ինչ ենք ասում, ձեր ասացի, մեր ասացի հետ ոչ մի կապ չունի, մենք ասում ենք, համայնք էլ ընտրեք, ուզում եք համամասնական, ուզում եք ուզում, բայց անպայման համայնքապետը պիտի ընտրվի, մենք սա ենք ասում, ձեր ասաց բացատրությունը, մեր ասաց հակափաստակների հետ կապ չունի, խնդրեմ հիմա Թամարան կշարունակի։ Շնորհակալություն, ես ուղղակի կանգնեմ, որ մարդկանց տեսնեմ, որովհետև եթե չեմ սխալվում, ձևաչափը նախագծի հետևյալներ, որ մենք համայնքներով շրջում ենք հասարակության հետ հանդիպելու համար, ոչ թե սեղանի շուրջ նստելու և ԱՅՈ-ի ու ոչի իրար փոխադարձ վիրավորանքները լսելու համար։ Շատ վատ եմ զգում այն իրավիճակի համար, որը այսօր էստեղ ստեղծվել է, որովհետև սա պիտի լիներ ձևաչափ, որը որ ցույց տար, որ հնարավոր է Հայաստանի Հանրապետությունում երկու տարբեր տեսակետներ ունեցող մարդկանց, որովհետև այստեղ թիմ ըստ էության ԱՅՈ-ն է ներկայացնում, ոչի թևը անհատներ են, որոնք որ քաղաքական թիմում չեն ոչի։ Եվ գնահատականը թող որ տա ժողովուրդը, թող որ տա գնահատականը ժողովուրդը, թե արդյոք մենք պատրաստ ենք այս ձևաչափով առաջ գնալ։ Ինչ վերաբերվում է հասարակությանը և հարգարժան պարոնի հարցին, մարդը խոսում էր ոչ թե գրված չգրվածի մասին, մարդը խոսում էր, եթե ճիշտ եմ հասկացել, եթե ոչ կուղեք ինձ, խոսում էր այն մթնոլորտի և այն ձևաչափի և այն ձևերի մասին, որ այսօր անընդհատ մեզանում կիրառվում է, այսինքն թայֆաների մոտեցման, բիրտ ուժի կիրառման, ճնշելու, կամազուրկ դարձնելու հասարակությանը, սրա մասին է խոսքը։ Որովհետև եթե մենք չենք կարողանում պատասխանել այն հարցերին, թե ինչու ենք մենք այսօր այստեղ գտնվել և միայն պոպուլիզմով ենք զբաղվում, կամ էլ մեղայականով հանդես ենք գալիս, որ գիտեք ժողովուրդ, մենք հասկացել ենք, հա, շատ վատ է ձեր վիճակը, բայց այսքան տարի մենք ունենք հնարավորություն այդ վիճակը փոխելու, և մատներս մատներիս չենք տալիս, և դրա մեղավորը սահմանադրությունն էր, սա աբսուրդի է նմանվում արդեն։ Շատ լավ, պարլամենտական մոդելի կողմնակից եք, ասեք, որն է դրադրական կողմերը և որն էր կիսանախագահականի բացասականը, որ չկարողացաք բարեփոխել և երկիրը ու հասարակությանը առաջ տանեք, որ չառաջանար այս անջրպետը, այս անվստահության մթնոլորտը։ Անընդհատ կողքից նայում եմ, ուզում եմ լռել, բայց հետո չես կարողանում որպես մարդ, որպես Հայաստանի քաղաքացի անտարբեր անցնես այն քամահրանքի կողքով, որը որ այսօր տեղի է ունենում։ Ուրեմն այդպես չի, հարգելիներս, հնարավորություն եղել է, ցույց տայք, որ դուք կարող եք այնպես կառավարել, որ հասարակությունը գոհ լիներ, հայ մարդուն շատ բան պետք չի, հայ մարդուն պետք էր արժանապատվորեն աշխատել, արժանապատվորեն վարձատրվել և իր երեխային պահել իր կողքին, երբ որ ընտանիքից եք խոսում տենց բարձրաձայն, էլ ասեք տեսնեմ, իսկ ինչու չարվեց դա, ինչու ընտանիքի վերաբերյալ հատուկ քաղաքականություն չմշակվեց, ինչու երիտասարդության ոլորտում հատուկ քաղաքականություն չմշակվեց, ինչու մարդակենտրոն չէր մեր կառավարման համակարգը։ Հիմա ուզում եք, որ հավատան մարդիկ, որ պարլամենտական կառավարման մոդելին անցնելով ամեն ինչ փոխվելու է մեր կյանքում։ Մի վիրավորվեք մարդկանցից, երբ որ մարդիկ լծված է հոգիները, հավաքված է, այդ ամբողջը ասելու տեղ չի եղել այս տարիների ընթացքում, չեն կարողացել արտահայտվել, հիմա եկել եք, անգամ եթե դուք ճիշտ եք, ինչ-որ առումով շատ գիտելիք ունեք, ես զսպեք ձեր կրքերը, թույլ տվեք մարդը, որ ամեն օր առնչվում է իր խնդրի հետ, գոնե այստեղ արտահայտվի դրա մասին։ Ուրեմն իմ ոչը, սիրելիներս, հենց պայմանավորված է սրանով, որ հասարակության հետ շփվեն անընդհատ, որովհետև այդ բոլոր մարմինները ստեղծված են, թող պարապուրտի չենթարկվեր մարզպետարանը, թող քաղաքապետարանը ճիշտ աշխատեր, թող գյուղապետարանը այնպես աշխատեր, որ հանրության ձայնը կարողանային բարձրաձայնեն, պատգամավորները, որ ընդեղ փափուկ նստած են ու նայում ես պարլամենտին, ասում ես, սրանք էլ են մեր ժողովրդի զավակները, մեծ մասի մասին է խոսքը։ Ուրեմն սրա մասին ենք մենք խոսում, ուրեմն բարի լինենք, մեր կրքերը զսպենք, թույլ տանք, որ հասարակությունը ասի այն, ինչ որ իրապես մտածում է։ Եվ ամենավտանգավոր տենդենսը ժողովրդավարության մարդկանց այնպես անել, որ կամազուրկ դառնան։ Ինչ ա պատահել, թող պարոն Բագրատյանը իր ժամանակի համար պատասխան տա, թող հանրապետականը իր, դաշնակցությունը իր, այդ ինչ ա եղել, սա է առաջընթացի գրավականը, այդ խիկ ամեն մեկը իրար վրա կեղտ բռնելով ուզում երկիր կառուցեք, տենց երկիր չեն կառուցում։ Ներողություն իմ էմոցիաների համար այս պահի, որովհետև ես իբրև հայ մայր ուզում եմ, որ իմ երեխան էստեղ մնա։
Բայց երբևէ կամազուրկ չլինի։ Շնորհակալություն։ Հա, մեկական ռոպեին փակման համար, մեկական ռոպեի յուրաքանչյուր թևին։ Սիրելի ժողովուրդ, օգտվեմ ես էլ մեխանիզմից։ Ամեն ինչ այստեղ ինչ որ տեսակ, նախ ներողություն ենք խնդրում, եթե այս էմոցիաները ձեզ լարվածություն պատճառեցին։ Իրականության մեջ մեր գլխավոր խնդիրը մենք ձևակերպել ենք հետևյալը. Այս հանդիպումների մեջ պետք է ներկայացվի ճիշտը, ինչ է գրված այստեղ։ Այլ ոչ թե ամեն մեկ ելնի մի հայտարարություն անի, կամ այսօրվա վիճակը քննադատի, իհարկե այսօրվա վիճակը վատ է, դրա համար էլ փոփոխություն է տեղի ունենում։ Եթե լավ լիներ, ինչու՞ պիտի փոխվեր։ Եվ որևէ մեկը ինձ իմ կուսակցությունը չի կարող մեղադրել իշխանության մեջ լինելու համար։ 2009 թվականից մենք դուրս ենք եկել որպես դաշնակցություն կոալիցիայից և ընդդիմություն ենք եղել։ Իբր թե ընդդիմություն արտահայտություն այսօր կարանք ասենք բոլորին ուրեմն։ Մեր գլխավոր խնդիրը պատասխանատվությունն է պետականության, մեր ժողովրդի հանդեպ։ Եվ եթե այդ պատասխանատվությունը զգում ենք մենք բոլորս, այո ասելով, հնարավորություն ենք տալիս այս վիճակից դուրս գալու, ոչ նշանակում է այսօրվա վիճակի մեջ մնալ։ Իսկ այսօրվա վիճակը վստահաբար ոչ մեկին ձեռնտու չի, թե աղքատին, թե հարուստին, թե միջին խավին, թե պաշտոնյային, թե անգործին, բոլորին է դեր։ Այս վիճակից դուրս գալու համար մեր համախմբվածությունը և մեր այոն է պետ։ Եվ այոնը կարող է ապահովել փոփոխություն, փոփոխության իրական հնարավորություն, սկսած տնտեսականից ավարտված քաղաքական իրավունքներով։ Սա է, որ հայցում ենք ձեր այոն և ակնկալում ենք, որ այո ասելով մենք կարողանանք իսկապես երկրում հիմնարար փոփոխություններ բերել։ Ես ասեմ, ժողովուրդ ջան, բոլորը կանեցին, կանգնեմ, որ չասեք, չկանգնեց։ Ժողովուրդ ջան, բերված է մի փոփոխություն, որովհետև ընտրության ստեղության չկա, մաքուր ընտրություն, որովհետև մարմնի չկա։ Մենք դեմ ենք սրան։ Մենք դեմ ենք այդ արգումենտացիային, որ ասում են վիճակն այնքան վատ է, մենք խոստովանում ենք, շատ իրանք են ասում, ասում են վիճակը շատ վատ է։ Ոնց որ այս սահմանադրությունը քվեարկության ա դրել նախագահ, նայա դրել հանրաքվեի, ազգային ժողովը ուղարկել, հետո դրվել հանրաքվեի, ու հետո ասում ա գնացեք ժողովրդին ասեք շատ վատ ա, փոխեք սահմանադրությունը, խանգարեց։ Հասկանում եք։ Սկսենք մտածել, էսի ես ի՞նչ բան ա։ Իսկ գուցե պրոբլեմ ունեք արդեն հնով, նույնիսկ հնով ընտրվելու։ Այո, վիճակը վատ ա, բայց սա փոփոխություն ա դեպի ետ, սա փոփոխություն չի դեպի առաջ։ Սա փոփոխություն է դեպի անփոփոխություն, սա որ ընդունվեց էլ ոչ մի քաղաքական համակարգ, ոչ մի ձևով հնարավոր չի փոխել, հավերժություն ալնում, ստանում գործող իշխանությունը և իրան ծորոքել տեղի ունենալու ընտրությունները, ընտրվելու է օրենսգիրքը, նոր ընտրա, այսպես կոչված նոր ընտրական օրենսգիրքը։ Իմ պարտնա մտավորականի, մենք մեկա որտեղ ենք մեր երկրի համար մի բան կանենք, եւ որ նույնիսկ մեզից մի բան են հարցնում, խտում են, որ եթե մի գիտելիք ունենք, ի՞նչ կարանք ասենք, ազնվորեն արտահայտվում ենք, ասում ենք գանք օգնենք, խնդրեմ, մեր երկիրն ա, մենք չենք ճշտամանում, բայց մենք մեր ժողովրդին ասում ենք, սա ճանապարհ ա դեպի ընդհանրապես մթությունը, սա ճանապարհ ա դեպի անհայտ ուղղություն, սա վտանգավոր խաղ ա, սա ճանապարհ ա դեպի միջնատար, դեպի բդեշխությունները։ Հարգելի եղվարցիներ, ձեզ հետ առաջին հանդիպումը մեր «Այո և ոչ» հեռուստանախագծի մասնակիցների բավական լարված և էմոցիոնալ ստացվեց, հուսով եմ, որ որոշ հարցերին այդ ու ամենայնիվ պատասխաններ հնչեցին և ձեզ համար հասկանալի պատասխաններ։ Մենք դեռևս մնում ենք Կոտայքի մարզում, սա «Այո և ոչ» հեռուստանախագիծն է, առայժմ։